Գյուղատնտեսության փոխնախարար Վարդան Կարապետյանն այսօր լրագրողների հետ հանդիպմանը հայտարարեց, թե Հայաստանի համայնքների 70%-ը ունի գյուղտեխնիկա, բայց դրա մեծ մասը վաղուց արդեն իր դարն ապրել է։ Հայաստանում կա մոտ 15,000 տրակտոր, 1400-ից 1500 կոմբայն։ Վերջին 10 տարիների ընթացքում Հայաստանի կառավարությունը ձեռք է բերել շուրջ 1000 միավոր գյուղտեխնիկա ու գործիքներ, որոնց մի մասը ևս արդեն համարվում է մաշված։ Փոխնախարար Կարապետյանն ասում է, թե նոր գյուղտեխնիկա ու գործիքներ ներկրելու նպատակով Հայաստանն այժմ բանակցություններ է վարում Հնդկաստանի ու Ռուսաստանի հետ։ Ռուսաստանի Ռոսագրոմաշ կորպորացիայի հետ տարվող բանակցություններն այժմ ընթանում են տոկոսադրույքի հստակեցման շուրջ։ Այս ընկերությունը նախատեսում է լիզինգով տրամադրել 50 միլիոն դոլարի վարկ, 5% տոկոսադրույքով և 7 տարի շրջանակով։ Մինչ Հայաստանի կառավարությունը բանակցություններ է վարում տարբեր երկրների հետ, նոր գյուղատնտեսական տեխնիկա ու գործիքներ հայտնելու ուղղությամբ քաղաքական ընկերությունների շապով նախնին հետնած կառավարության առաջնորդներից շարունակում են վարության կանել խորհրդային միությունի ժառանգությունը մնացած ներդրումները։ Գյուղատնտեսներն ասում են, որ գյուղատնտեսական վարկերով տեխնիկա դնել չեն կարող, Արմավիրի մարզի ծաղկունջերի բնակիչը ձաշտում աշխատելու փոխարեն տրակտորներ ներդրում։ Նրանք էնց գներով են տալի, էտի կվեկալստաններ հետ էլ վերջում կծախես, որ դրանց Այսինքն թանկ են տալիս։ Ավելավաս ահինը սարքեք, հա, երևի։ Իննել եմ ծախել է սա, ով ամանացով ստեղ։ Այսի գյուղացքի խատը կրոստը չին։ Գյուղացիների հանուն իրանց եք կշում։ Այն է, որ հանուն իրանց է կշում, բայտ կարող է։ Այն է, երկու կոպեկ փող են կարող, այս ամդիկ փողպես։ Այս սարքը արդեն 25 տարվա սարքը։ Սովետից է մնացել։ Ադա ինչա։ Գյուղապետարանի մասնագետ Վարդան Կարապետյանն Ազատություն ռադիոկանալի զրույցում ասում է, թե նույնիսկ պատրաստ են վճարել տեխնիկայի համար, միայն թե տարիներով անմշակ մնացած հողատարածքները սկսեն մշակել։ Ոսկե տվել շուտով կլինի, ես հաջորդ մի 2-3 տարիների ընթացքում լինելու է։ Ինչ են տալու ձեզ։ Չգիտենք, հիմա մենք պետք է ընտրենք, տալով չի ախոր, մենք էլ պետք է ընտրենք, ինչ որ մեխանիզացիան է կարևորը, որ դա սպասում ենք, տեսնենք, պետք է որ լավ լինեն։ Մարտուն Թորոսյանը տարիներ շարունակ հին տրակտորն է օգտագործում։ Գյուղում սովորաբար տրակտորի հերթ են կանգնում։ Մարտունն էլ հերթով հարևանների համար վարուցանք է անում 1 հեկտարի արժեքը 60,000 դրամով։ Գումարը բավարարում է սարքերը փոխելու, վառելի, գնելու ու տունը պահելու համար։ Նորմալ լինի, կանանք կարգավորենք, աշխատացնենք, կբավականացնի, եթե չէ, դժվար ալնում։ Իսկ գյուղ մեջ կռիվ ընգնում ա, որ հերթի մեջ են ընգնում մարդիկ կամ… Չէ, չէ, աշխատում ենք, որ ես բան չնի իհարկե։ Եթե նեղում ենք, թորսել են գալի անում, հետ իրտեն բան չկա։ Օրու մեջ տրակտորը փչանում է, պատմում է Մարտունն ու ասում, որ սարքավորումներն էլ Ռուսաստանից են բերում։ Մուծեն, ներբերեն, ներկրեն… Ասում են բերում են։ Բարան են, ասում են, հետի բայց գյուղացում չի ասում, ասում ա որտեղ, որ պետք ա։ Ուր։ Ուր, ես ինչ իմանամ, ուր, սաղզեր գիտենք ուր։ Հայաստանի կառավարությունն այս տարին հրճակելով գյուղի տարի տարբեր ծրագրերի միջոցով փորձում է լուծել գյուղացու խնդիրները։ Մինչդեռ գյուղացին թերահավատ է։ Պամիլոս, պատոժան, կատոշկա, տեխնիկա պետք չի դրա համար։ Վարձով ա տեխնիկան, փող ենք տալի, որ կարման, ես չունեմ։ Մեկ ու շաշատ եկա տրակտա, այն էլ խարաբ, մորաբ, չեն էլ կարման ենք ոտերը, խրոջան։ Բա դուք ոնց եք հողը մշակում տեխնիկա։ Շատ ժամանակ դրսից էլ բերեմ տրակտեր։ Ուրիշ գյուղից։ Հա, ուրիշ գյուղից բերեմ, որ գործ անի, բայց ինչ անենք, ոչ չեն կարիքային եսին։ Հա, եթե տեխնիկա տա մի քիչ ցածր գներով, իհայ եկա մշակին, քիչ մշակին։ Իսկ այդ տեխնիկան բոլուն են հին չի։ Հա, ինչա։ Որ մեջ խարաբ ա քրոջան։ Գյուղատնտեսության փոխնախարար Վարդան Կարապետյանը նշում է, որ ռուսական տեխնիկան անհամեմատ էժան է և որակով, ի տարբերություն հոլանդական արտադրության Նյու Հոլանդ կոմբայնի, որը վաճառվում է 150,000 դոլարով, ռուսական կողմը պատրաստ է 70,000 դոլար արժեքությամբ կոմբայնը Հայաստանին տրամադրել զեղչով, մինչև 50,000 դոլարով։ Մինչդեռ այս արժեքով գյուղտեխնիկան անգամ հասարակ գյուղացու համար մատչելի չէ։